Oui, Monsieur le Président, je vais finalement revenir au tout début de mon intervention parce que je pense que je n'ai pas été comprise vendredi dernier. Այո, հարգելի դատարան, ես կարծում եմ, որ պետք է անդրադառնամ իմ ելույթի ամենասկզբին, որովհետև կարծում եմ, որ ինձ լավ չեն ըմբռնել։ Ce que je vous disais vendredi, c'est que Vartan Petrosyan nous avait expliqué qu'au tout début de cette procédure, il ne pensait pas avoir besoin d'un avocat. Ես ինչ էի ասում այն անգամ, ես ասում էի, որ սկզբնական փուլում Վարդան Պետրոսյանը կարծում էր, որ ինքը կարիք չի ունենալու փաստաբանի։ Que cet avocat soit d'ailleurs arménien ou français, soyons clairs. Լինի հայ թե ֆրանսիացի փաստաբան։ Parce que Vartan Petrosyan avait la naïveté de croire que quand on est innocent, on n'a pas besoin d'avocat. Որովհետև Վարդան Պետրոսյանը միամտություն ուներ կարծելու, որ երբ մարդ անմեղ է, նա փաստաբանի կարիք չունի։ Et puis il a très vite compris, comme tant d'autres, que la justice peut devenir une terrible machine. Սակայն շատ ուրիշների նման նա շատ արագ հասկացավ, որ արդարադատությունը կարող է վերածվել սոսկալի մեքենայի։ Et qu'en quelques jours, il devient impossible de lutter contre des rumeurs ou des contre-vérités. Երբ մի քանի օրվա ընթացքում այլևս հնարավոր չի լինում պայքարել ասեկոսեների եւ ճշմարտության հակաճշմարտությունների դեմ, այսինքն ստի դեմ։ Il a donc compris que seul un avocat pouvait se battre contre cela et a choisi de confier sa défense à mon confrère Nikolai. Նա հասկացավ այսպիսով, որ ինքը կարիք ունի փաստաբանի, որտեղ միայն փաստաբանն է վիճակի պայքարել պատշաճ ձևով սրա դեմ, ուստի եւ ընտրեց իմ գործընկեր Նիկոլային։ J'ai pu constater, en prenant connaissance du dossier et en venant pour la 3e fois devant vous, գործունեություն ծանոթանալով եւ երրորդ անգամ այստեղ ներկայանալով ձեր արչեւ, à quel point l'exercice des droits de la défense était difficile pour mon confrère Nikolai. Ես կարողացա հասկանալ, թե ինչքան է դժվար իմ գործընկեր Նիկոլայի համար այս աշխատանքը, պաշտպանությունը։ L'éviction de son assistant à l'instant même le démontre une nouvelle fois. Եվս մեկ անգամ դա ապացուցվեց նրա օգնականի դուրս հրավիրմամբ։ Vartan Petrosyan a très vite senti, comme moi je le ressens, que son avocat arménien n'était pas ou mal entendu par votre tribunal et il a donc décidé de choisir un avocat français. Վարդան Պետրոսյանը շատ արագ հասկացավ, որ միայն մեկ փաստաբանը ի վիճակի չէ պատշաճ ձևով պաշտպանել իրեն, ուստի եւ հրավիրեց նաեւ ինձ որպես ֆրանսիացի փաստաբան։ Et puis je suis ici aussi parce que Vartan Petrosyan, franco-arménien, Եվ այստեղ եմ ես նաև, որովհետև Վարդան Պետրոսյանը լինելով եւ Հայաստանի եւ Ֆրանսիայի քաղաքացի, se trouve devant un tribunal qui parle la même langue que la mienne. Գտնվում է մի դատարանի առջև, որը խոսում է նույն լեզվով, ինչ իմ լեզուն է։ Parce que votre article sur la détention provisoire du code pénal arménien est le même que le nôtre en France. Որովհետև ձեր քրեական օրենսգրքի նախնական կալանքին վերաբերող հոդվածը նույն հոդվածն է, որը գոյություն ունի նաև մեր ֆրանսիական օրենսգրքում։ C'est un copier-coller pur et simple de notre législation. Կարելի է ասել, որ դա մեր օրենսդրության copy-paste է, նույն պատճենն է մեր օրենսդրության։ En Arménie comme en France, en tout cas dans les textes, c'est la détention qui est l'exception et la liberté la règle. Ինչպես այլուր Հայաստանում եւս կալանքը բացառությունն է, իսկ ազատ վիճակում մնալը դա կանոնն է։ Parce qu'en Arménie comme en France, c'est la détention provisoire qu'on doit motiver, pas la liberté. Որովհետև ոչ թե ազատությունը, այլ նախնական կալանքը պետք է հիմնավորվի եւ պատճառաբանվի Հայաստանում։ Et si nous parlons la même langue sur la détention provisoire, c'est parce que nous parlons une seule langue, celle de la Convention européenne des droits de l'homme. Իսկ ինչու ենք մենք բոլորս նույն լեզվով խոսում նախնական կալանքի մասին, որովհետև մենք ընդհանրապես նույն լեզվով ենք խոսում, դա մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիան է։ Signer ce texte, mais ne pas le respecter, c'est porter atteinte aux droits de tous les citoyens arméniens, français et européens. Ստորագրել այդ կոնվենցիան եւ չկիրառել այն նշանակում է ոտնահարել բոլոր քաղաքացիների իրավունքները եւ հայ եւ օտարերկրյա։ Dans cette affaire, la détention provisoire de Vartan Petrosyan est une atteinte à sa présomption d'innocence. Այս հարցում ուրեմն Վարդան Պետրոսյանի նախնական կալանքը նրա անմեղության կանխավարկածին ոտնահարում է։ Et elle l'est un peu plus chaque jour.
Եվ ամեն օր այդ ոտնահարումը ավելի է խորանում։ Parce que plus le temps passe et plus elle doit être motivée un peu plus. Որովհետև ինչքան ժամանակն անցնում է, այնքան այդ նախնական կալանքը պետք է ավելի շատ հիմնավորվի։ Et parce que depuis des mois, nous ne savons pas en quoi vous pouvez la motiver. Մինչդեռ ամիսներ շարունակ մենք դեռ չգիտենք թե ինչպես դուք կարող եք այն հիմնավորել։ Que les familles des enfants décédés aient besoin d'un coupable, c'est humain. Այն, որ զոհված տղաների ընտանիքը մեղավորի կարիք ունի, դա մարդկայնորեն լիովին հասկանալի է։ Que ce tribunal, le parquet ou mon confrère de la partie civile leur offre sur un plateau, c'est une terrible insulte à la grandeur de la justice. Սակայն երբ դատարանը, երբ դատախազությունը եւ տուժողների կողմի փաստաբանը այդ մեղավորին ներկայացնում են սկուտերի վրա, դա արդարադատության նկատմամբ սոսկալի վիրավորանք է։ Et pourquoi l'accusation et l'avocat des victimes ont-ils besoin à ce point de l'alcool dans ce dossier? Եվ ինչու տուժողները եւ մեղադրող կողմը այդքան կարիք ունեն ալկոհոլի գործածման այդ հանգամանքին։ Je répète que Vartan Petrosyan n'est pas mis en accusation pour conduite sous l'emprise d'un état alcoolique. Ես կրկնում եմ, որ մեղադրական եզրակացությունում Վարդան Պետրոսյանը չի մեղադրվում հարբած վիճակում մեքենա վարելու համար։ Je répète que vous n'êtes pas saisi de cela puisque l'enquête et les expertises démontrent qu'il était sobre. Ես կրկնում եմ, որ դուք ձեր լիազորությունների շրջանակում այս հարցը չեք քննարկում, որովհետև եւ նախաքննությունը եւ փորձաքննությունը հակառակն է ապացուցել։ Et pourtant, vous allez instruire sur cette accusation qui n'existe pas. Սակայն դուք որոշել եք քննել գործ այսպիսի մեղադրական կտրվածքով։ Vous avez autorisé vendredi un témoin sur ce volet-là du dossier à intervenir alors même que vous n'êtes pas saisi. Ուրբաթ օրը դուք ընդունեցիք այն միջնորդությունը, որի համաձայն պետք է ինչ որ վկա ներկայանա եւ հենց այս հարցի վերաբերյալ հանդես գա։ La première fois que je suis entrée dans ce tribunal, j'entendais en bas les familles des victimes hurler « Dis que tu as bu, dis que tu as bu ». Երբ առաջին անգամ ուտ գործեցի դատարանի այս դալիճ, ես ներքևից լսում էի տուժողների ընտանիքի անդամների ձայները, բացականչությունները, որոնք ասում էին՝ ասա որ խմել ես, ասա որ խմել ես։ Vendredi encore, une famille des victimes, un membre de la famille des victimes disait « Pauvre alcoolique » à l'attention de Vartan Petrosyan. Դեռ անցյալ ուրբաթ օրը նույնպես ընտանիքի անդամներից մեկը Վարդան Պետրոսյանի դիմելով ասում էր թշվառ հարբեցող։ Et puis on a été jusqu'à distribuer un tract où Vartan Petrosyan parle dans un sketch d'il y a plusieurs années des fêtes qu'il faisait à Paris où il buvait avec ses amis. On va jusque-là. Եվ նույնիսկ բանը հասավ նրան, որ ինչ որ թռուցիկներ էին տարածում, որում նշվում էր, որ Վարդան Պետրոսյանը իր ներկայացումներից մեկի ժամանակ ասում է, որ իրենք Փարիզում ընկերներով հավաքված խմում էին, ուտում խմում էին։ Et c'est cela qu'on préfère aux experts et aux expertises. Փոխանակ շեշտը դրվի եւ հիմք ընդունվեն փորձագետները եւ փորձաքննությունը այսպիսի փաստաթղթերի վրա են փորձում հենվել։ On ne veut pas renoncer à l'alcool parce que sans l'alcool le dossier est vide. Չեն ցանկանում հրաժարվել ալկոհոլի հանգամանքից, որովհետեւ առանց դրա գործը փաստորեն դատարկ է։ Alors on répand la rumeur, mais le vrai problème, Monsieur le Président, c'est qu'on se sert de votre tribunal pour la répandre. Այսինքն ստացվում է, որ ասեկոսներ են տարածվում, սակայն խնդիրն այն է, հարգելի դատարան, որ ձեր դատարանում է այդ ասեկոսները տարածվում։ Je suis sidérée de constater à quel point dans la tête des Arméniens, parce que je pose la question à chaque fois que je suis dans la rue, Ես ուղղակի ապշած եմ, թե ինչ աստիճանի հայերի մոտ, որովհետև երբ փողոցում եմ լինում, երբ շրջում եմ Երևանում, ես հարցեր եմ տալիս մարդկանց, lorsque je leur demande mais que pensez-vous de ce procès, եւ երբ նրանց հարցնում եմ ինչ կարծիքի եք այս դատավարության մասին, ils me répondent à peu près tous, le problème c'est l'alcool. Գրեթե բոլորը ասում են, խնդիրը ալկոհոլի օգտագործման մեջ է։ Mais c'est extraordinaire, vous n'êtes même pas saisi de ce problème puisque ça n'en est pas un, mais pour tout le monde, la communication a marché, pas la justice. Շշմելու է, որովհետև ալկոհոլի հանգամանքը նշված չէ գործի նյութերում, բայց այնուամենայնիվ հենց սրա շուրջ է գնում քննարկումը։ Que certains
se rabaisse à cette entreprise médiatique est une chose. Եթե ոմանք իրենց իջնում են մինչև այսպիսի պարզապես լրատվությանը կամ հանրային կարծիքին ինչ որ հագուրտ տալու ցանկությանը, դա կարելի է դեռ ընդունել։ Mais qu'elle se poursuive ici en est une autre. Բայց երբ նման վարքագիծը շարունակվում է նաև այստեղ, սա լրիվ այլ բան է։ À ce stade de la procédure, Դատաքննության այս этаպում mon confrère vous a communiqué des pièces qui démontrent quoi? իմ գործընկերը ինչպիսի ուրեմն ձեզ նյութեր է տրամադրել, որոնք ապացուցում են ինչ, Qu'il n'y a pas d'excès de vitesse, որ նա արագությունը չի qu'il n'y գերազանցել, a pas de téléphone portable au volant, որ նա չի օգտագործել բջջային հեռախոս ղեկին վարելիս։ et la sobriété de Vartan est attestée par Իսկ l'enquête. նրա սթափությունը հաստատված է փորձաքննությամբ։ Alors il reste quoi? Il reste rien. Այսինքն դրանից հետո ինչ է մնում։ Մնում է ոչինչ։ Donc on revient sur ce qui n'existe pas. Այսինքն մենք անդրադառնում ենք մի բանի, որը գոյություն չունի։ Ce qu'on fait actuellement, c'est qu'on conforte les victimes dans leur haine. Այսինքն մենք ինչ ենք անում։ Մենք պարզապես ամրապնդում ենք ատելության զգացումը դժողների մոտ։ Et leur haine est légitime, mais elle ne doit pas franchir les portes du tribunal. Եվ նրանց ատելությունը երևի օրինական է, բնական է, սակայն այն չպետք է դուրս ներս մտնի դատարանի դահլիճից ներս մտնի։ Lorsqu'une partie se sert de la justice comme un instrument de pouvoir, Երբ կողմերից մեկը օգտագործում է արդարադատությունը որպես իշխանության գործիք, la justice n'est plus indépendante et impartiale. Արդարադատությունը դադարում է լինել անկախ եւ անաչառ։ Depuis des mois, Monsieur le Président, Vartan Petrosyan ne sait pas pour quelle raison il est détenu. Ամիսներ շարունակ հարգելի դատարան Վարդան Պետրոսյանը չգիտե ինչու է նա կալանված։ Depuis des mois, moi, son avocat, je ne sais pas pour combien de temps ni pourquoi il est détenu. Ամիսներ շարունակ ես հարգելի դատարան նրա փաստաբանս չգիտեմ ինչու եւ ինչքան դեռևս ինչքան նա պետք է մնա կալանքի տակ։ Vous ne l'écrivez pas, vous ne l'écrivez plus, vous ne le dites pas. Դուք դրա մասին չեք գրում, դուք այլևս չեք գրում եւ դրա մասին չեք ասում դուք։ Et cela, c'est contraire à la Cour européenne des droits de l'homme et à la convention que l'Arménie a signée. Իսկ դա հակասում է մարդու իրավունքների եվրոպական դատարանին եւ կոնվենցիային, որ Հայաստանը ստորագրել է։ Le dernier jugement qui motive la détention provisoire de Vartan Վերջին որոշումը, որով պատճառաբանվում է, հիմնավորվում է Վարդանի նախնական կալանքի տակ առնելը, évoque, et j'ouvre les guillemets, խոսում է եւ ես այստեղ ճակերտները բացում եմ, des considérations d'ordre moral, fermez les guillemets. բարոյական նկատառումներից ելնելով։ Mais, on confond- Փակում եմ Mais la ճակերտները։ justice n'est pas la morale. Սակայն արդարադատությունը բարոյականություն չէ։ C'est terrifiant d'écrire quelque chose comme ça. Սոսկալի է նման բան գրելը։ Si la justice est la morale, Եթե արդարադատությունը նույնն է ինչ բարոյականությունը, c'est une affaire de vengeance ici, mais rien de plus. ուրեմն մենք գործ ունենք այստեղ պարզապես վրեժխնդրության հարցի եւ ոչ ավելի։ Je veux reprendre les critères qui sont les vôtres, qui sont les miens sur la détention Ես provisoire. ցանկանում եմ վերադառնալ այն չափորոշիչներին, որոնք եւ ձերն են եւ իմը նախնական կալանքի վերաբերյալ։ Et je veux les reprendre un par un. Եվ ուզում եմ մեկ առ մեկ անդրադառնալ այդ չափորոշիչներին։ Je sais bien ce qu'on a dit de ce côté-ci lorsque le problème d'interprète s'est posé vendredi. Ես գիտեմ թե այն կողմում ինչ էր ասվում, երբ որ թարգմանչի հետ կապված հարց ծագեց։ On a expliqué que, puisqu'il s'agissait de détention provisoire, on avait à peu près compris ce que l'avocat français allait dire et que c'était pas très grave. Ասում էին, որ քանի որ փաստաբանը խոսում է նախնական կալանքի մասին, ամեն ինչ հասկանալի է, այդքան էլ խնդիր չկա այդտեղ։ Le sujet, on le connaissait déjà, ce que Մենք j'allais արդեն dire. գիտենք ինքը ինչ է ասելու, Finalement, ce que j'allais dire, on le savait déjà. այսինքն այն ինչ որ ես ասելու էի, իրենք արդեն gիտեին։ Mais si on le savait vraiment, il serait pas là, Vartan Petrosyan, il serait Բայց libre. եթե նրանք իմանային իսկապես այդ ամենը, Վարդան Պետրոսյանը այստեղ չէր լինի։ Donc, c'est pas un sujet galvaudé, la liberté ou la détention d'un homme. Այսինքն դա վարկաբեկված թեմա չի ազատությունը կամ մարդու այդ կալանքի տակ։ Je reprends donc. Ուստի եւ անդրադառնում եմ չափորոշիչներին։ Mais avant, je voulais revenir parce que j'ai une vraie difficulté dans ce procès, je vous le dis sincèrement. Սակայն մի բանի կուզեի անդրադառնալ, որովհետեւ անկեղծորեն ես մի խնդիր ունեմ այս դատավարության Je տակ։ n'arrive pas à distinguer dans votre tribunal ce qui différencie le procureur de l'avocat de la partie civile, puisqu'ils sont tous les deux à la même table, assis l'un à côté de l'autre, et qu'ils Yes. interviennent sur les mêmes points.
Ես ճիշտ ասած ձեր դատարանում չեմ կարողանում տարբերակել դատախազին դժոխք կողմի փաստաբանից, որովհետև իրենք նստած են նույն տեղում եւ խոսում են նույն կետերի մասին։ En France, cela aurait été parfaitement interdit. Ֆրանսիայում այսպիսի բան ուղղակի հնարավոր չէր եւ կարգելվեր միանգամից։ Parce que l'accusation, en France comme en Arménie, c'est la société. Որովհետեւ Ֆրանսիայում ինչպես Հայաստանում մեղադրանքը դա հասարակությունն է։ Et la société, c'est pas une partie contre une autre. La société, c'est tout le monde. Իսկ հասարակությունը դա հասարակության մի հատվածը մյուսի դեմ այդ երևույթը չէ, այլ ողջ հասարակությունը իր ամբողջության մեջ։ Et puis, en France comme en Arménie, l'avocat des victimes, il n'est pas là pour démontrer la culpabilité. Il est là pour parler de ses clients. Ահա, եւ Ֆրանսիայում, ինչպես Հայաստանում, դժոխք կողմի փաստաբանը ներկա չէ որպեսզի ապացուցի մեղադրանքը։ Նա այստեղ է իր վստահորդների հետ խոսելու, նրանց ներկայացնելու համար։ Vous savez, la seule chose qu'on dit en France, on parle de l'erreur de menuiserie parce que le procureur de la République est sur une estrade, un peu plus haut que l'avocat de la défense. Et nous, pour se moquer un peu de ça, on dit l'erreur de menuiserie. Mais jamais vous ne verrez l'avocat des victimes et le procureur assis l'un à côté de l'autre parce que ça ne veut rien dire ou alors ça veut en dire trop. Գիտեք Ֆրանսիայում մի այսպես կատակով արված արտահայտություն կա, որ ասվում է ատաղծագործի սխալ, խոսքը այն մասին է, որ Ֆրանսիայում դատախազը մի քիչ ավելի բարձր հարթակի վրա է նստում, քան փաստաբանը։ Դրանով ուզում են ցույց տալ, որ նրանք անհավասար պայմաններում են գտնվում։ Սակայն Հայաստանում դա միանգամայն այլ իրավիճակ է եւ դա, չգիտեմ, ինձ թվում է դա շատ բան է ասում, շատ խոսուն է արդեն այս վիճակը։ Le devoir de l'accusation, le devoir de l'accusation. Մեղադրանքի ուրեմն պարտականությունն է։ Ici comme en France, comme devant la Cour européenne. Եվ Հայաստանում, եւ Ֆրանսիայում, եւ Եվրոդատարանում c'est de constater après des semaines et des semaines d'audience. Դատական շաբաթներ տևող դատական նիստերից հետո հաստատելն է, որ c'est de pouvoir constater que quand il n'y a pas assez de charges. Երբ հաստատելն է, որ երբ մեղադրանքի բավարար չափով մեղադրանք չկա, on requiert la relaxe. Ապա ուրեմն հետ է վերցնում մեղադրանքը եւ մարդը ազատ է արձակվում։ D'accord? Comment voulez-vous qu'une relaxe soit un jour requise quand on passe toutes ces semaines à côté de l'avocat des victimes? Բայց ինչպես կարող ենք մենք պատկերացնել, որ մի օր ազատ կարձակվի, եթե փաստաբանը նստած է ուրեմն տուժողների այդ մեղադրող կողմի հետ։ Mais quelle est l'indépendance là de l'accusation de l'avocat des victimes? Quelle est leur indépendance? Եվ ինչպիսի անկախության մասին կարելի է խոսել մեղադրական կողմի եւ տուժողների փաստաբանի մասին։ Je n'arrive moi pas même à les distinguer. Ես նույնիսկ իրենց չեմ կարողանում տարբերակել։ Premier critère donc. Ուստի առաջին չափորոշիչը le risque de pression et de concertation sur les témoins et les victimes. Տուժողների եւ վկաների վրա ճնշումներ գործադրելու վտանգն է։ Bon, alors à ce stade, je le répète, tous les témoins ont été entendus. Հիշենք, որ այս փուլում արդեն բոլոր վկաներին լսել է։ Personne n'osera nous expliquer que si Vartan recouvre la liberté, c'est pour faire pression sur des témoins ou des victimes. Je ne pense pas qu'on va aller jusque-là tout de même. Ոչ մեկը չի համարձակվի այստեղ ասել, որ եթե Վարդանը ազատության մեջ հայտնվի, նա կարող է ճնշումներ գործադրել տուժողների կամ վկաների վրա։ Surtout sur un témoin qui n'existe pas. Հատկապես գոյություն չունեցող վկայի վրա։ Ou sur un témoin qui va venir parler d'alcool alors qu'il n'est pas mis en accusation sur ça. Կամ այդպիսի վկայի վրա, որը պիտի գա այստեղ եւ խոսի նրա հարբացության մասին, երբ որ գործի նյութերում հարբացության մասին հիշատակում չկա։ Quant aux pressions sur les victimes, ինչ վերաբերում է ուրեմն տուժողների վրա ճնշման մասին, je vous demande de vous rappeler de l'intervention de Vartan Petrosyan. Խնդրում եմ հիշեք Վարդան Պետրոսյանի ելույթը։ Dans ce tribunal lorsqu'il s'est adressé այս դատարանում, երբ նա դիմեց aux familles, ընտանիքներին, et qu'il a répété et qu'il répétera jusqu'à la fin de sa vie. Եվ կրկնեց եւ կրկնելու է մինչեւ իր կյանքի վերջ։ Que ce seul crime, son seul crime à lui est d'être en vie quand deux enfants ne Որ իր գործած միակ հանցանքը այն է, որ ինքը շարունակում է ապրել այն դեպքում, երբ երկու մարդիկ զրկվել են կյանքից։ Ça s'appelle un drame, ça s'appelle pas une faute pénale. Սրա անունը ողբերգություն է եւ ոչ թե քրեական հանցագործություն։ Le risque de soustraction à la procédure en cours? Իսկ ինչ վերաբերում է որ խույս կտա ուրեմն դատական հետապնդումից եւ Vartan Petrosyan ne pourrait pas sortir de prison parce qu'il va fuir son pays?
Այսինքն ինչ է նշանակում Վարդան Պետրոսյանը պետք է մնա բանտում, որովհետև հակառակ դեպքում նա կփախչի երկրից։ À l'évocation de ce critère, vendredi, l'un des deux, je ne sais pas lequel, je suis désolée, s'est levé. Այս հանգամանքը հիշատակելիս ուրբաթորը երկուսից մեկը, չեմ հիշում որ մեկը, վեր կացավ Et a voulu dire quelque chose que je n'ai pas compris. Եվ փորձեց ինչ-որ մի բան ասել, որ ես չհասկացա։ Peut-être qu'effectivement, il souhaite soutenir que Vartan Petrosyan, s'il recouvre la liberté, va fuir l'Arménie. Թերևս հենց այդ էր ասում, որ եթե հանկարծ Վարդան Պետրոսյանը հայտնվի ազատության մեջ, նա կփախչի Հայաստան։ Mais ce serait de parfaite mauvaise foi parce que tout le monde sait ici que c'est impossible. Սակայն դա ակնհայտ չարամտություն է, որովհետև բոլորը գիտեն այստեղ, որ այդպիսի բան չի լինի։ Vartan Petrosyan a choisi l'Arménie depuis bien longtemps. Վարդան Պետրոսյանը ընտրել է Հայաստանը վաղուց ի վեր։ Vous avez son passeport, mais vous avez plus que ça. Vous avez ce qu'il est. Դուք ունեք ձեզ մոտ պահում եք նրա անձնագիրը, բայց դուք դրանից բացի նաև ունեք շատ ավելին այն, ինչ է ինքը։ Vartan Petrosyan veut vous convaincre, Monsieur le Président. Հարգելի դատարան, Վարդան Պետրոսյանը ուզում է ձեզ հավաստիացնել, համոզել։ Vartan Petrosyan veut se battre. Վարդան Պետրոսյանը ցանկանում է պայքարել։ Vartan Petrosyan veut toujours dire aux victimes la souffrance qui est la leur et la sienne et qu'il comprend. Վարդան Պետրոսյանը շարունակաբար պնդելու է եւ ասելու է տուժողներին այն ցավի մասին, որ եւ նրանց ցավն է եւ իրենն է։ Il ne veut pas fuir son peuple et la justice de son peuple, puisque sa vie, c'est son peuple. Եվ նա չի ուզում փախուստ գործել իր ժողովրդից եւ իր ժողովրդի արդարադատությունից, որովհետեւ այստեղ է նա։ Et fuir l'Arménie pour aller en France? Այսինքն ինչ, փախուստ գործի որպեսզի գնա Ֆրանսիա։ Nous le savons tous très bien. En France, il est jugé. Մենք շատ լավ գիտենք, որ եթե նա հայտնվի Ֆրանսիայում, նա այնտեղ կդատվի։ Pour ces mêmes faits. Այս նույն դեպքերի համար։ Et s'il veut un avocat français, il le veut ici en Arménie. Il ne veut pas de la justice française. Եվ եթե նա ուզեցել է դիմել ֆրանսիացի փաստաբանին, նա ուզեցել է որ այդ ֆրանսիացի փաստաբանը գա այստեղ եւ ոչ թե դիմի ֆրանսիական արդարադատությանը։ Troisième critère, le risque de renouvellement et de récidive. Երրորդ չափորոշիչը հանցագործությունը կրկնելու ռեցիդիվի վտանգը։ Est-ce qu'on peut réfléchir 2 secondes à ce qu'est la récidive d'une infraction involontaire? Արդյոք խնդրում եմ երկու վայրկյան պատկերացրեք, թե ինչ են նշանակում ակամա իր կամքից անկախ կատարված սխալի կրկնությունը կամ ռեցիդիվը։ Est-ce qu'on peut réfléchir 2 secondes à ce qu'est la récidive d'une infraction s'agissant d'un délit routier? Ինչ է նշանակում ճանապարհատրանսպորտային պատահարի կամ հանցանքի կրկնություն։ Jusqu'ici, les débats démontrent qu'il n'y a pas d'alcool. Մինչև այժմ դատական քննարկումների ժամանակապատուցվել է որ ալկոհոլ չի եղել, qu'il n'y a pas d'excès de vitesse, որ արագությունը չի գերազանցվել et qu'il n'y a pas de téléphone portable. Եվ չկա բջջային հեռախոսի հանգամ։ De quel risque est-ce qu'on parle exactement là? Ուրեմն ինչ վտանգի մասին է խոսքը գնում։ Vartan Petrosyan a donc été déjà condamné pour de tels faits? Այսինքն Վարդան Պետրոսյանը արդեն իսկ դատվել է այդ բաների համար։ Non, jamais. Ոչ, երբեք։ Pour cela ou pour d'autres d'ailleurs. Il n'a pas de casier judiciaire. Ինքը ընդհանրապես որևէ բանի համար չի դատվել եւ նա դատվածություն չունի։ C'est une décision de justice motivée qu'on doit rendre ici. C'est pas un conte ou un fantasme. Գիտեք, այստեղ պետք է ներկայացվի պատճառաբանված դատական որոշում եւ ոչ թե ինչ որ երևակայական բաներ։ Le quatrième critère, la dangerosité de l'accusé. Չորրորդ չափորոշիչը վտանգավորությունը։ Vartan Petrosyan serait quelqu'un d'extrêmement dangereux qui doit rester en prison. Այսինքն Վարդան Պետրոսյանը ըստ էության ծայրահեղ վտանգավոր մեկն է, որը պետք է մնա բանտում։ Nous sommes tous des juristes ici là. Մենք այստեղ բոլորս իրավաբաններ ենք։ Quelle que soit notre place. Ինչպիսին է լինի տեղը, որ մենք զբաղեցնում ենք դա։ D'accord. La dangerosité d'un accusé, elle se mesure en fonction de son passé judiciaire. Իսկ մեղադրյալի ուրեմն վտանգավորությունը չափվում է նրա դատական անցյալով։ Il n'y a pas de passé judiciaire. Ինքը չունի դատական անցյալ։ Et tout le monde sait pertinemment que Vartan Petrosyan ne peut voir sa détention provisoire prolongée parce qu'il serait dangereux, c'est n'importe quoi. Եվ այն որ նրա նախնական կալանքը պետք է երկարաձգվի, դա
անհետեցություն է։ Je vais vous dire, je m'arrête un petit peu sur ce volet parce que c'est important. Ես մի քիչ ավելի երկար եմ կանգ առնում այս հանգամանքի վրա, որովհետև կարևոր է սա։ Je veux vous dire le choc qui a été le mien. Ուզում եմ ձեզ ներկայացնել այն ցնցումը, որ ես ապրեցի։ Quand j'ai lu sur internet Երբ կարդացի համացանցում le mot génocide, ցեղասպանություն, գենոցիդ բառը, որ վերագրվում էր attribué à Vartan Petrosyan dans cette վերագրվում էր affaire. Վարդան Պետրոսյանին այս գործի շրջանակներում։ La douleur n'autorise pas tout. Գիտեք, ցավը այնուամենայնիվ ամեն ինչ չի թույլ տալիս, որ մարդ անի։ Moi, je suis avocat français, mais je suis aussi citoyenne française. Ես ֆրանսիացի փաստաբան եմ, միաժամանակ ֆրանսիացի քաղաքացի եմ։ Et comme la grande majorité des Français, on se bat aussi pour que ce génocide soit reconnu. Mais l'entendre dans la bouche des victimes, c'est terrifiant. Եվ ինչպես Ֆրանսիայի ողջ ժողովուրդը ես նույնպես պայքարում եմ, որպեսզի հայոց ցեղասպանությունը ճանաչվի, սակայն լսել այդ բառը տուժողների բերանից դա իսկապես սոսկալի է։ Comment peut-on autoriser, Ինչպես կարելի է թույլ տալ je dis, cette escalade, գիտեք այս էսկալացիան la dangerosité, je laisse ce critère à la médiocrité, mais pas à la justice. Գիտեք այդ վտանգավորության այդ չափորոշիչը ես ավելի շուտ վերագրում եմ միջակությանը, բայց ոչ թե արդարադատությանը։ Cinquième critère, la protection de l'accusé et le trouble à l'ordre public. 5-րդ չափորոշիչը ուրեմն որ մեղադրյալը կարող է վնաս հասցնել հանրային կարգին, հասարակական Nous faire croire aujourd'hui que si Vartan Petrosyan est en prison, c'est pour le protéger. Այսինքն ուզում են մեզ հավատացնել, որ նրան պահելով բանտում մենք պաշտպանում են հասարակությունը։ Mais depuis des mois, la justice ne protège pas Vartan Petrosyan, elle le met en danger. Կներեք եւ պաշտպանում են Վարդան Պետրոսյանին, կներեք, ես Elle l'a mis en danger. Սակայն պահելով բանտում արդեն ամիսներ շարունակ Վարդան Պետրոսյանին մենք չենք պաշտպանում նրան։ Elle l'a mis en danger quand elle a décidé de son incarcération, alors que son état de santé était incompatible avec sa comparution devant un tribunal. Եվ արդարադատությունը նրան բանտ տանելով փաստորեն նպաստեց նրա վիճակի վատթարացմանը, որովհետև նրա առողջական վիճակը իսկապես անհարիր էր, անհամատեղելի էր բանտում հայտնվելու հետ։ Et l'administration pénitentiaire le met aujourd'hui en danger en décidant d'un transfert à la demande des victimes. Transfert de l'hôpital pénitentiaire à la prison. Եվ ուրեմն դատական ուրեմն արդարադատությունը հիմա վտանգի տակ է դնում Վարդան Պետրոսյանին, երբ թույլ է տալիս, որ նրան բանտային հիվանդանոցից տեղափոխեն Նախնական կալանքի։ Oui, parce que, Monsieur le Président, la lettre donc, à laquelle vous avez fait référence vendredi dernier. Հարգելի դատարան, այն նամակը, որին դուք հողում կատարեցիք ուրբաթ օրը, La lettre du 27 mars des familles des victimes. Մարտի 27-ի, ուրեմն տուժողների ընտանիքի գրած մարտի 27-ի նամակը։ Qui demandait à ce que Vartan Petrosyan quitte l'hôpital pénitentiaire pour aller dans une vraie Որով prison. նրանք պահանջում էին, որպեսզի նրան դուրս բերեն հիվանդանոցից եւ տանեն իսկական բան։ Elle a été suivie des faits immédiatement. Եվ անմիջապես այդ պահանջը ի կատարածվեց։ 2 jours plus tard, des médecins venaient à l'hôpital pénitentiaire examiner Vartan Petrosyan 2 օր անց բժիշկները եկան նրան այցի հիվանդանոցում pour pouvoir préparer son transfert. եւ նախապատրաստեցին նրա տեղափոխումը։ La difficulté, c'est que des médecins sont revenus depuis qu'il est en prison. Դժվարությունը այն է, որ ուրեմն բժիշկները վերադարձել են այն բանից հետո, երբ ինքը արդեն բանտում է։ Et on constatait que son état de santé se dégradait, voyez-vous. Եվ հիմա էլ իրենք ասում են, որ նրա առողջական վիճակը վատթարացել է։ Et mon confrère Nicolas il va vous en parler longuement. Իմ գործընկեր Նիկոլայը այդ մասին ավելի երկար կխոսի։ Mais je suis pas là pour vous dire que la détention provisoire de Vartan Petrosyan est illégale parce qu'il est malade. Սակայն ես չեմ ուզում սրանով ասել, որ նրա նախնական կալանքը անօրինական է, որովհետև ինքը հիվանդ է։ Je suis en train de vous dire que cette détention provisoire est illégale parce qu'elle ne respecte pas votre législation. Ես ասում եմ, որ այն ապօրինի է, որովհետև չի պահպանում ձեր օրենսդրությունը։ Et qu'à force de vouloir obéir à les mentions des victimes, vous allez, ce tribunal va se perdre. Եվ անընդհատ տեղի տալով տուժողների պահանջներին, ի վերջո այս դատարանը գնում է դեպի իր կորուստը, իր կործանումը։ Monsieur le Président, depuis le transfert de Vartan Petrosyan dans une vraie prison. Վարդան Պետրոսյանի իսկական բանտ տեղափոխումից ի վեր La souffrance des victimes s'est apaisée.
Արդյոք տուժողների տառապանքը նվազել է, մեղմացել է։ Non mais je veux dire, Այսինքն, l'hôpital c'était trop bien. այսինքն նրանք համարում էին, որ հիվանդանոցը չափազանց լավ վայր է նրա համար։ Maintenant il est dans une cellule d'une prison, Հիմա նա արդեն բանտախցում է, mais qui sera forcément trop bien aussi un jour, vous verrez. բայց երևի իրենք մի օր էլ համարեն, որ այդ բանտախուցն է չափազանց լավ Et il վայր։ faudra changer de quartier parce que ça Այդ sera դեպքում forcément ուստի injuste. պետք է փոխել նաև այդ բանտախուցը պետք է փոխել, մի այլ տեղ տեղափոխել։ Mais vous devez tous comprendre, et nous comprenons que la mort de cet homme-là ne suffira pas pour les victimes. Բայց դուք պետք է լավ հասկանաք, եւ մենք բոլորս պետք է լավ հասկանանք, որ այս մարդու մահնել չի բավարարելու դժողներին։ Et ça, c'est la loi du drame. Եվ դա է ողբերգության օրենքը, կանոնը։ Mais ça n'a rien à voir avec la justice. Սակայն դա որևէ առնչություն, որևէ աղերս չունի արդարադատության հետ։ Sixième critère, le trouble à l'ordre public. 6-րդ չափորոշիչը հասարակական կարգի ուրեմն ոտնահարում կամ վնասում։ Le trouble à l'ordre public, ça ne se mesure pas à l'aune de la médiatisation d'un dossier ou de la personnalité médiatique de l'accusé. Գիտեք, դա չի չափվում, ասենք թե գործի այսպես հրապարակայնացման աստիճանով։ Et il s'agit ici en réalité d'opinion publique. Այստեղ խոսքը իրականում հանրային կարծիքի մասին է։ Mais ce n'est pas l'opinion publique qui fait la justice. Սակայն հանրային կարծիքը չէ, որ արդարադատություն է իրականացնում։ La justice est rendue au nom d'un peuple, mais l'opinion publique n'est pas celle qui fait la justice. Անշուշտ արդարադատությունը իրականացվում է որևէ ժողովրդի անունից, բայց հանրային կարծիքը չէ, որ այդ արդարադատությունն իրականացնում։ Parce que forcément, sinon c'est la catastrophe. L'opinion publique, elle veut toujours un coupable. Հակառակ պարագայում մենք կգնանք ուղղակի աղետի, որովհետև միշտ էլ հանրային կարծիքը ուզում է որ լինի ինչ որ մի մեղավոր, հանցագործ։ Lorsque j'entends cette question terrible, Երբ լսում եմ այս սոսկալի հարցը, mais il va sortir de prison alors qu'il y a 2 morts. Բայց ոնց ինքը դուրս գա բանտից, այն դեպքում երբ երկու մարդ է զոհվել, Cela prouve exactement դա ապացուցում է, qu'on n'est pas dans un débat judiciaire. որ մենք այսպես դատական քննարկումների ոլորտում չենք գտնվում։ Oui, il y a des drames sans coupable. Այո, կան ողբերգություններ, որտեղ չկան մեղավորներ։ Oui, il y a des accidents de voiture avec des morts sans qu'il y ait de gens en prison. Ճանապարհային պատահարներ եւ որոնց արդյունքում որևէ մեկը չի հայտնվում բանտում։ L'opinion publique, Հանրային կարծիքը elle doit le comprendre. պետք է դա հասկանա։ Elle doit pas être confortée, aidée à penser que un drame sans coupable, ça n'existe pas. Նա չպետք է հանրային կարծիքը մնա այն տեսակետի վրա, որ եթե կա ողբերգություն, ուրեմն անպայմանորեն պիտի լինի նաև մեղավոր։ L'opinion publique est prisonnière de l'émotion, mais pas la justice. Հանրային կարծիքը կարող է լինել էմոցիաների, հուզումների գերի, բայց ոչ արդարադատություն։ Septième critère et dernier critère, Եվ 7-րդ ու վերջին չափորոշիչը։ la conservation des preuves et des indices matériels. Ապացույցների եւ նյութական այդպես հանցանշանների պահպանումը։ 7 mois plus tard, 7 ամիս անց alors que tout est acté dans le dossier, que les expertises ont été diligentées. Այն բանից հետո երբ ամեն ինչ արդեն կա գործինյութերում եւ փորձաքննությունները իրականացվել են, Cela n'aurait tout simplement aucun sens. դա որևէ իմաստ չի ունենում այլևս։ Monsieur le Président, depuis des mois, plus aucun de ces critères ne s'applique. Հարգելի դատարան, ամիսներ շարունակ այս չափորոշիչներից որևէ մեկը չի կիրառվում։ La détention provisoire de Vartan Petrosian ne se justifie plus si elle s'est justifiée un jour. Վարդան Պետրոսյանի նախնական կալանքը չի արդարացվում, չի հիմնավորվում, եթե երբևէ այն հիմնավորվել է։ Vous avez déjà été dans l'obligation de la justifier pour des considérations d'ordre moral, et je vous cite, Monsieur le Président. Պարոն հարգելի դատարան, ես մեջբերում եմ ձեր խոսքը հենց, դուք հենց դա արդարացրել եք կամ հիմնավորել եք բարոյական նկատառումներից։ Parce que déjà à ce moment-là, il y avait plus de morale, il y avait plus de morale que de justice. Որովհետև այդ պահին արդեն իսկ ավելի շատ բարոյականություն էր խոսում, քան թե արդարադատությունը։ Le simple fait de l'ordonner dans le silence, encore et encore, sans pouvoir dire pourquoi, jette une suspicion terrible sur ce procès.
ordonner des expertises. Non, non, la détention provisoire. Իսկ այն հանգամանքը, որ շարունակում եք լռելային անդադ երկարաձգել նախնական կալանքը, դա իսկապես մեծ վիրավորանք է արդարադատությանը։ Ce que ce procès démontre, Այս դատավարությունը ապացուցում է, c'est que Vartan Petrosyan est en train de purger une peine avant d'avoir été déclaré coupable. որ արդեն իսկ նախքան մեղավոր ճանաչվելը դատարանի կողմից Վարդան Պետրոսյանը արդեն պատիժ է կրում։ On n'est plus dans la détention provisoire, on est déjà dans la peine. Այսինքն մենք այլևս դուրս ենք գտնվում նախնական կալանքից եւ ուղղակի արդեն պատիժ կրելու փուլում ենք հայտնվել։ Monsieur le Président, Հարգելի դատարան, on ne juge pas une émotion contre une autre. Չի կարելի այսպես դնել մի էմոցիան, մի հուզումը մեկի դեմ եւ որոշել թե որն է դրանցից ավելի արդարացի եւ ավելի մեծ։ La justice n'a pas le pouvoir de mettre fin à la douleur. Արդարադատությունը ի վիճակի չէ վերջ դնելու ցավին։ Et ce n'est pas aider les victimes que de leur faire croire le contraire. Եվ պարզապես դրանով չես օգնի, հակառակ ապացուցելով չես օգնի տուժողներին։ Monsieur le Président, j'ai été extrêmement choquée aussi. Հարգելի դատարան, ես նաև չափազանց ցնցված էի À la veille de l'ouverture de votre procès, ձեր ուրեմն դատական նիստի նախորյակին de voir sur une chaîne arménienne, je ne sais pas laquelle et je m'en moque, չեմ հիշում իհարկե որ հայկական հերոստա ալիքով հետևյալ բանը տեսնելուց։ une espèce de film documentaire reconstitution sur cette affaire. Այսպես ասած վերակառուցումներ, վերականգնումը այս պատմության, ինչ որ փաստագրական ֆիլմի նման, ինչ որ մի ստեղծագործություն, Qui mettait en scène les victimes որտեղ հանդես էին գալիս տուժողները et parfois faisait appel à des acteurs pour les remplacer. եւ երբեմն նաեւ այդ տուժողների փոխարեն հանդես էին գալիս դերասաններ Qui allait même jusqu'à faire une reconstitution. եւ նույնիսկ հասել էին նրան, որ փորձել էին վերականգնել դեպքը Avec une voiture qui bien évidemment roule à 100 ou 150 à l'heure, je n'en sais իհարկե rien. ցույց տալով մի ավտոմեքենա, որը սլանում էր 100-120 կմ/ժ արագությամբ La musique dans la voiture comme ça, երաշտությունը ամենաբարձր մակարդակով մեքենայի մեջ et les zigzags comme ça, au cas où on n'aurait pas եւ compris. այսպես զիգզագներ անելով մեքենան սլանում էր Je ne dis pas que vous êtes responsable de ça. Je Ես dis չեմ que, ասում որ դուք եք մեղավոր դրա, դուք պատասխանատու եք դրա համար je dis qu'à à l'ouverture d'un procès, juste avant l'ouverture d'un procès, Այսինքն ես ուզում եմ սրանով ասել որ նախքան դատական քննության սկսելը այսպիսի ֆիլմի on ցուցադրումը cherche à faire quoi si ce n'est à vous dicter la prolongation de Սրանով la détention ինչ էին provisoire. փորձում անել, այսինքն թելադրել ձեզ թե ինչ պետք է անեք մեղադրյալի նկատմամբ։ On cherche à faire quoi si ce n'est à acheter sa présomption d'innocence. Այսինքն ինչ էին փորձում անել, գնել նրա անմեղության կանխավարկածը։ L'enfermement d'un accusé ne peut être l'instrument de personne. L'enfermement. Մեղադրյալի բանտում պահելը որևէ մեկի համար գործիք չպետք է դառնա։ Et surtout pas l'instrument de l'institution judiciaire. Եվ հատկապես դատական հաստատության համար չպետք է գործիք դառնա։ À l'audience du 31 mars, Monsieur le Président, Հարգելի դատարան մարտի 31-ի նիստի ժամանակ vous m'avez réduite au silence parce que l'article դուք ինձ 83, ստիպեցիք լռել, որովհետև հոդված 83-ը parce que l'article 83 du Code pénal n'était pas respecté. քրեական օրենսգրքի 83-րդ հոդվածը պահպանված չէր։ À l'audience du 31 mars, Monsieur le Président, Հարգելի դատարան մարտի 31-ի նիստին je voulais plaider, intervenir, ես ցանկանում եի ելույթ ունենալ, հանդես գալ, mais vous avez considéré que l'interprète n'était pas cité par le tribunal, donc je ne pouvais pas parler. Սակայն դուք ասացիք, որ քանի որ պատշաճ ձևով թարգմանիչը ներկայացված չէ, ուստի եւ ես իրավունք չունեմ խոսել։ J'ai étudié cet article 83 du Code pénal Ես arménien ուսումնասիրեցի Հայաստանի քրեական օրենսգրքի 83-րդ հոդվածը։ et j'ai constaté, Monsieur le Président, que vous en Եվ avez fait հարգելի une դատարան, application ես տեսա, որ դուք extrêmement rigoureuse. չափազանց խստապահանջ մոտեցում եք ցուցաբերել այդ հոդվածի նկատմամբ։ S'agissant d'un détail, mais qui peut avoir son importance, mais en tout état de cause, que Donc, vous avez vraiment respecté avec une rigueur impressionnante. le Code pénal վկայակոչել arménien. եք ուրեմն հիմնվելով մի
փոքրիկ մանրամասնի վրա ճիշտ է, կարող է այդ մանրամասնը երբեմն կարևոր լինել, բայց դուք ամբողջովին կարճել եք եւ ամենայն խստությամբ պաշտպանել եք այդ մանրամասնը։ Eh bien, Monsieur le Président, je vous demande d'appliquer avec la même rigueur les articles 134 et 135 concernant la détention provisoire. Այդ դեպքում հարգելի դատարան, ես պահանջում եմ եւ խնդրում եմ, որպեսզի դուք նույնքան խստապահանջությամբ կիրառեք նաեւ քրեական օրենսգրքի 134-րդ եւ 135-րդ հոդվածները։ Դատավարություն ինքը միշտ տենց ասում ասում։ Avec la même Քրեական դատավարության օրենսգրքի։ avec la même compétence. Նույնպիսի Avec la même իմացությամբ, բանիմացությամբ ինչպես avec la même exigence. եւ նույն պահանջկոտությամբ։ Pourquoi votre souci de respecter les dispositions sur l'interprète Ինչու թարգմանչի վերաբերյալ դրույթները կիրառելու ձեր մտահոգությունը et pas les dispositions sur la liberté d'un homme? գերակշռում է մարդու ազատության վերաբերյալ դրույթների Il n'est jamais trop tard, Monsieur le Président. Երբեք ուշ չէ, հարգելի դատարան։ L'institution judiciaire sur cette affaire, comme sur tant d'autres, Դատական ատյանը կամ դատարանը այս հարցում, ինչպես շատ այլ հարցերում, joue sur le court terme parce qu'elle viole la Cour européenne des droits de l'homme. Գիտեք, գործում է կարճաժամկետ կտրվածքով, քանի որ այն ոտնահարում է մարդու իրավունքների եվրոպական դատարանը։ Depuis que l'Arménie est signataire de cette convention, Այն պահից ի վեր, երբ Հայաստանը հանդիսանում է կոնվենցիայի ստորագրող երկիր, 48 arrêts la concernant ont été rendus. Արդեն իսկ 48 վճիռ է կայացվել դատարանի կողմից Հայաստանի դեմ, 43 concluent au moins à une violation des droits et des libertés fondamentaux. որոնցից 43-ում նշվում է, որ մարդու հիմնարար իրավունքներն ու ազատությունները ոտնահարվել են Հայաստանում։ À 20 reprises, l'Arménie a été condamnée 20 անգամ Հայաստանը դատապարտվել է pour avoir bafoué le droit à la liberté et à la sûreté juridique. դատական ազատության եւ անվտանգությունը ոտնահարելու համար։ À 17 reprises, l'Arménie a été condamnée 17 անգամ Հայաստանը դատապարտվել է pour avoir violé le droit à un procès équitable. արդարացի դատաքննությունը ոտնահարելու համար։ Et l'opinion publique a besoin de savoir, de comprendre, d'apprendre, mais n'a pas besoin de dicter la justice. Եվ անշուշտ հանրային կարծիքը իրավունք ունի իմանալու, հասկանալու, ըմբռնելու ամեն ինչ, բայց նա իրավունք չունի թելադրելու արդարադատությանը։ Si ce procès reste sur cette même ligne, Եթե այս դատավարությունը նույնպես շարունակվի այսպիսի ոգով, dans նույն 5 ou ոգով, 6 ans ou 7 ans, parce que ça prendra du temps, 5, 6, թերևս 7 տարի հետո, որովհետև ժամանակ է դա պահանջում, mais ce sera irrémédiable, Բայց- l'Arménie sera condamnée dans l'affaire Petrosyan Հայաստանը contre Arménie. անդառնալիորեն պիտի դատապարտվի Պետրոսյանն ընդդեմ Հայաստանի գործով։ La démonstration et la preuve de votre impartialité dans ce dossier, la démonstration, la preuve, Ապացույցը դեմոնստրացիան այն ապացույց ձեր անաչառության ապացույցն է այս est au prix de la դատավարության։ liberté d'un homme. Եվ դա մարդու ազատության գինն ունի։ Et Vartan Petrosyan n'a pas plus ou moins de droits que n'importe quel citoyen arménien. Իսկ Վարդան Պետրոսյանը ոչ ավել, ոչ պակաս իրավունք ունի, քան Հայաստանի Հանրապետության ցանկացած այլ քաղաքացի։ Ce n'est pas l'avocat français qui vous demande de respecter le code pénal arménien, Ոչ թե ֆրանսիացի փաստաբանն է ձեզնից պահանջում պահպանել Հայաստանի քրեական օրենսգիրքը et la législation européenne. եւ եվրոպական օրենսդրությունը, C'est l'avocate arménienne puisque j'ai eu l'honneur այլ հայ փաստաբանուհին, որովհետեւ ես պատիվ եմ ունեցել de devenir avocat au barreau d'Arménie pour plaider devant vous. Հայաստանի փաստաբանական կոլեգիայի անդամ դառնալ, որպեսզի կարողանամ նաեւ այստեղ գործել։ Oui, j'ai évoqué une mascarade vendredi, c'est vrai, Այո, ուրբաթ օրը ես խոսել եմ մասկարադի մասին, այդպես է, mais je crois encore qu'elle peut s'arrêter. բայց կարծում եմ այնուամենայնիվ որ մասկարադը կարող է կանգ առնել։ Cette attitude peut encourir une sanction de votre part, à votre égard. Voulez-vous que j'applique une sanction à votre égard lorsque vous applaudissez? Vous êtes là uniquement pour écouter et non pas applaudir. Si jamais vous continuez de la sorte, soyez certain que
Au terme de tel article, donc, je vais appliquer les sanctions appropriées pour trouver l'ordre public au tribunal. Bien. Le tribunal a quelques a besoin de quelques éclaircissements, mais il dit qu'il n'a pas. C'est qui? Ça, c'est le procureur ou c'est l'avocat? Je sais pas. Oui, c'est vrai. Qu'est-ce qu'il dit? J'entends très mal. Après cette longue intervention de l'avocate, je vais commencer par la fin concernant donc l'opinion publique. On a l'impression que la société a fait déjà l'enquête préliminaire et aussi l'audience, et que la société a constitué déjà donc c'est qui est coupable, alors que ça fait 3 mois déjà, nous n'avons pas avancé d'un demi-pas. La faute est qui est pour la défense a dit que tous les témoins et les victimes ont été entendus et qu'il n'y a aucun risque de pression. Et toutes les preuves obtenues par l'enquête, y compris le téléphone portable, ou l'état d'ébriété ou non, je comprends pas tout. Je vais résumer peut-être. Lui, il soutient qu'il faut qu'il reste en détention parce que il y a le risque d'une pression sur les et puis donc de fuir leur ennemi aussi. Et puis, qu'importe qu'il est l'important, où est assis, donc où nous sommes assis dans le. Ah oui, peu importe. C'est le mec qui comprend rien. Peu importe. On pourrait travailler de façon beaucoup plus efficace. Plus efficace en faisant quoi? Je peux répondre à cette réponse? Bon, parce que vous avez dit qu'ils n'ont pas voulu vous écouter jusqu'à la fin, en disant que on sait de quoi elle va parler. Peut-être que c'est la faute de l'interprète qui vous a mal interprété. Ouais, comme quoi? C'est toujours la faute. C'est toujours la faute. Nous sommes la partie de l'accusation et donc il faut que nous soyons. Il n'y a pas d'entrave au droit de Vartan Petrosyan. D'abord.
En ce qui concerne donc la saisine du tribunal, c'est donc dans le cadre de l'article 241, je ne sais plus lequel, alinéa 2. Parce que on le juge non pas pour fraude fiscale ou vol, mais qu'est-ce qu'il y a d'après le dossier, oui, Vartan Petrosyan a été sobre. Il dit ça? Oui, il a dit, oui. Il dit que ça fait déjà Et il y a... deuxième exemplaire que la différence entre les deux c'est pour faire au-dessus de l'indemnité Je vais me le faire. Qu'est-ce qui est pas important? Qu'est-ce qui est pas important? Ինչքան հնարավոր է, ինչքան լսում եմ, թարգմանում։ Qu'est-ce qui est pas important? Vous devez traduire. Փորձում եմ։ Il a dit qu'est-ce qui était pas important? Եթե բարձր խոսեք, որովհետև շատ դժվար է միաժամանակ եւ թարգմանել եւ լսել։ On n'entend pas. Պետք է դրա համար կասկաներ լինեն, պետք է սինխրոն թարգմանության հարմարանքներ լինեն։ Մշտապես են դժվարությունները, չեմ կարող։ Vous devez sans arrêt donc saisir le tribunal, oui, le président pour dire qu'il répète ça. C'est tout le temps. Donc il y a plusieurs décisions du tribunal concernant la détention, comme le choix de la détention comme mesure. C'est pourquoi je pense que la demande donc de la défense doit être rejetée parce que bon, il y a le risque de fuite et de pression. N'importe quoi. On n'entend pas. Եվ բարձր եւ հստակ, ինչպես մենք էինք խոսում, ինձ թվում է բոլորին լսելի էր։ Ես չեմ լսում, ես ուղղակի չեմ լսում, որ կարողանամ թարգմանել։ Je dis, je n'entends pas. Il ne s'agit pas de compréhension, je n'entends pas. Lui aussi, qui est-ce qui a parlé? Mettez-vous debout. Lui aussi, il a dit, on n'entend rien. Dites votre nom. Chaque fois, ils font ça, c'est drôle. Monsieur Rakopian, vous avez peut-être entendu que donc, dans la salle d'audience, il ne faut pas parler, il ne faut pas intervenir.
Même si vous n'entendez pas, vous n'avez pas le droit de... Le tribunal donc vous avertit. C'est un avertissement qu'il applique. En effet, on n'entend rien. Oui, c'est vous seul qui avez le droit de le dire au tribunal. C'est sa façon. Je n'ai pas compris. Si c'était une demande, une objection ou une plaidoirie. À la fin, bien sûr, grâce à vous, j'ai compris qu'il s'agissait d'une demande, mais je dirais plutôt qu'il s'agissait, c'était prêche, donc un discours moral. Discours moral. Nous avons donc cette exigence de procès équitable qui est prévue par l'article un tel du CPEB qui dit que les circonstances de l'affaire doivent être examinées sur toutes les coutures. En effet, dans sa plaidoirie ou dans sa demande, la défense a donné des appréciations à des preuves qui n'ont pas encore été étudiées, à des dépositions de personnes différentes. Et je ne pense pas que la défense, à la première étape, avait le droit de présenter sa position. Mais si la partie s'est permise de faire des appréciations à des preuves qui n'ont pas été encore examinées, ça le regarde. Ça le regarde. C'est n'importe quoi. Peu importe, sous effet de l'alcool, de l'excès de vitesse ou du téléphone. Peu importe ces circonstances, parce que, selon la défense, si ces circonstances n'existent pas, sont inexistantes, l'accusé n'est pas coupable. En fait, c'est ça qu'il a dit. Monsieur le Président, comme la défense a déjà noté, il y a des drames sans coupables. Je peux déclarer que ce n'est pas le cas. Il y a un drame et il y a un coupable. On pouvait ne pas avoir de coupable uniquement dans le cas. Je déclare où les freins. Non, c'est bien. Où les freins ne fonctionnaient pas, étaient là, où le système de freinage ne marchait pas. Il fait exactement ce que je dis. Donc vous critiquez sa façon et puis vous en citez d'autres. Vous aussi vous citez et
le procureur aussi a dit qu'on traîne en longueur. Donc, tout ceci dépend des parties. Si vous avez quelque chose à dire concernant la demande, vous pouvez intervenir. Parce que vous aurez encore le droit de revenir aux preuves. Monsieur le Président, il y a des documents dans le dossier concernant l'arrestation de Vartan Petrosyan que la défense essaie de contourner. Outre cela, nous pensons que l'enquête, aussi bien lors de l'enquête que lors de l'audience, l'accusé entrave à l'examen de l'affaire. Une de ces preuves est que donc il s'agit d'un médecin qui est de Yerevan. Donc la faute du médecin, je ne sais pas. Concernant donc les nombreuses erreurs que le médecin a faites pour établir qu'il était seul. Une autre preuve marquante de ce cas est donc à l'autre hôpital Erebuni. Donc ce papier est donc rempli donc à l'hôpital et où ils sont cités plusieurs maladies. Je ne vais pas y revenir parce que les documents cités n'ont pas été encore examinés, étudiés. La partie civile est convaincue qu'actuellement aussi, l'examen de l'affaire et donc il y a des entraves à l'examen. C'est pourquoi nous considérons que cette demande doit être rejetée. Merci. Donc, encore une chose, c'est que la défense a changé plusieurs fois de position concernant le choc des voitures. Pour démontrer qu'il n'y a pas de fautif. Et on a l'impression que la défense essaye non pas de favoriser l'avancement, mais de tourner tout ça en sa faveur. C'est-à-dire ici, c'est qu'ils nous induisent en erreur dans l'erreur sans arrêt, et j'appelle la défense non pas de mettre des étiquettes à la justice, mais d'aider le fonctionnement de la justice. Ouais. Donc rejeter la demande. C'est qui est Գիտեք, ես անկեղծ ասած փաստաբանից
խոսքից հետո ավելացնելու բան չունեի, բայց À vrai dire, j'ai rien à ajouter après la plaidoirie. Խազի եւ պաշտոնների խոսքից հետո կարճ երկու խոսքով ուղղակի անդրադառնամ։ En deux mots. Ես իսկապես նախորդ շնորհակալ եմ քաղաքացիներից, որովհետեւ ես առաջին անգամ լսեցի այն երկու կետը, որի համար ինձ Je նախապես vous remercie. Donc, les deux points pour lesquels je suis détenu, donc c'est la première fois que j'entends, donc les pressions et puis la fuite. Dieu merci, je l'ai entendu pour la première fois parce que jusqu'à présent, personne ne me disait. Նախնական կալանքյանից առաջին անգամ լսեցի ասելով խոսելով փախուստի մասին concernant la fuite. Գիտեք որ անձնագրել ես ձեզ մոտ Vous savez que ճանաչում եք ինձ կես gardez mes passeports, ça fait, je ne suis pas quelqu'un qui, en ce qui concerne les pressions, vous êtes certainement au courant. Peut-être qu'il faudrait parler de pression. C'est peut-être un pas de rapprochement à la famille. Et malheureusement, ça n'a pas marché, donc ils ne discutent pas cette question. Et je pense que les vos deux craintes sont infondées. Հակառակ տպավորություն է ստացվել ինձ մոտ, որ ինձ միշտ նախապես կալանավորել է, թակելով, պատնեշելով ճանապարհս, որպեսզի ինչ որ հաշտության եզրեր գտնեն։ Et moi, j'ai toujours l'impression qu'on m'a mis en main, on a essayé d'empêcher que je puisse approcher la famille de la victime et que... En ce qui concerne moi, l'accusé, j'empêche permettez-moi de ne pas être après donc tous ces tests, je me trouvais dans une situation de comateuse presque. Après avoir quitté l'hôpital, j'ai été donc arrêté et mis en détention. Et donc je n'ai pas eu la possibilité de faire je ne pouvais pas faire de pression. Այնպես որ այստեղ ընդհակառակը ոչ թե բարոյախոսություն է գնում, հակառակը քաղաքացի պաստաբանը խնդրեց այլ կերպեր ուղղակի Donc sa plaidoirie n'était pas une leçon de morale, mais... Avez-vous ajouté quelque chose? Oui, Monsieur le Président. D'abord, je ne me trompe pas débat. Je ne parle pas d'innocence, mais de présomption d'innocence. Նախ ուրեմն եկեք ճշտենք տերմինները, ես ոչ թե խոսում եմ անմեղության, այլ անմեղության կանխավարկածի մասին։ Nous en sommes là, ni l'innocence ni la culpabilité n'a été prononcée. Մենք այն этаպում ենք, որ ոչ անմեղությունը եւ ոչ էլ մեղավորություն մասին խոսք չի գնացել։ Et c'est tout de même incroyable d'entendre un accusé au bout de 7 mois dire « Enfin, je sais pourquoi on veut que je reste en détention ». Եվ դրա համար էլ շատ զարմանալի է, որ 7 ամիս հետո լսում ենք մեղադրյալից, որ նա ասում է վերջապես ես գիտեմ թե ինչու են ինձ կալանքի տակ պահում։ Je ne comprends absolument rien à ce qu'a dit ma consoeur. Ոչինչ չհասկացա այն իմ գործընկերուհու խոսքից, qui donc réclame la détention provisoire de Vartan Petrosyan parce que la défense a changé de position sur la positionnement des voitures, ça n'a aucun sens. On me dit d'un autre côté que voilà 3 mois que ce procès a commencé et n'avance pas. Մյուս կողմից բողոք ներկայացվեց, որ գանգատվեցին, որ 3 ամիս է սկսվել է դատականիստը եւ առաջ չի գնում։ Mais peut-être est-ce qu'il avancerait un peu plus si on arrêtait de remettre en cause le problème de l'alcool et si on arrêtait d'instruire sur une saisine qui n'existe pas. Եվ թերևս ավելի լավ առաջ կընթանար դատական նիստը, եթե մենք նոր հանգամանքներ չփորձեինք այդ բերել ալկոհոլի օգտագործման վերաբերյալ եւ դուրս գայինք գործինյութի շրջանակներից այսպես։ Parce que ce n'est pas en faisant citer des témoins hors saisine qu'effectivement on va faire avancer ce procès. Որովհետեւ գործինյութից դուրս վկաներ վկայակոչելով եւ հրավիրելով չէ, որ հնարավոր է առաջ ընթանալ։ Dernière observation avant de revenir sur ces 2 critères, le fait de me dire mais peu importe la place où nous sommes assis les uns et les autres, c'est tout de même inquiétant dans ce cas-là que monsieur le procureur de la République
et l'avocat des victimes s'assoient à côté de vous, Monsieur le Président, puisque peu importe. Գիտեք Եվս մի բան, երբ ասում են, որ կարևոր չէ, թե որտեղ է նստած դատախազը եւ տուժողների փաստաբանը, այդ դեպքում ուրեմն հարգելի դատարան, թող նրանք ձեր կողքին նստեն, ուրեմն էլի կարևոր չի լինի։ Risque de pression sur les témoins, mais enfin soyons sérieux, on juge un accident de voiture, on juge pas un assassinat sur des témoins, c'est-à-dire un médecin avec un S barré, qu'est-ce que vous voulez qu'il fasse s'il est mis en liberté? Երբ ասում եք, որ ճնշում կարող է գործադրվել վկաների նկատմամբ, Տեր իմ Աստված, մենք չէ որ ճանապարհային վթար ենք քննարկում եւ ոչ թե մարդասպանության գործ եւ ինչ ճնշում կարող է գործադրվել բժշկի վրա, որը նշել է թե ինչ վիճակում է ասում որը հա ստառը ինչ որ ճիշտ չի գրել կներեք ես Quant à fuir l'Arménie, moi je prends, Monsieur le Président, le temps d'expliquer pourquoi ce n'est pas possible. Mais on ne prend pas le temps de me répondre parce qu'on n'a pas de réponse. Vous avez répondu à quel moment aux arguments que j'ai avancés? Que ce soit le passeport, que ce soit la France qui le jugera s'il fuit, que ce soit son rapport au peuple, que ce soit sa carrière. Rien, on ne répond pas parce qu'on ne peut pas répondre. Գիտեք հարգելի դատարան, ինչ վերաբերում է փախուստին, ոչ մի բանին դուք չեք պատասխանում, որովհետև դուք չեք կարող պատասխանել։ Ոչ անձնագրի հարցում, ոչ որ նա չի La carrière de Vartan, le choix Վարդանի ամբողջ գործունեությունը, le choix de l'Arménie et pas de la France, le passeport, Հայաստան, այն որ նա ընտրել է Հայաստանը եւ ոչ թե Ֆրանսիան, իր անձնագրերի sa հանգամանքը volonté de s'expliquer devant le tribunal. Եվ նրա պատրաստակամությունը դատարանի առջև Et le fait que s'il va en France, de toute façon, il sera jugé pour ça. Եվ եթե նույնիսկ ինքը հայտնվի Ֆրանսիայում, եւ նույնն է ինքը պետք է հայտնվի դատարանի առջև։ Personne ne me répond à ça. Այս հարցերին որևէ մեկը ինձ չի պատասխանում։ On dit juste, il y a un risque de fuite. Ասում են պարզապես փախուստի վտանգ կա։ Lequel? Quand? Pourquoi? Comment? Բայց ինչպիսի փախուստի, երբ, ինչպես, ինչու։ Ce n'est pas à moi de prouver qu'il n'y a pas de risque de fuite, c'est à l'accusation. Ես չէ որ պետք է ապացուցեմ որ կա փախուստի վտանգ, մեղադրական կողմը պետք է դա De ապացուցի։ dire à ce stade que la seule solution est la détention provisoire de quelqu'un qui a eu un accident de voiture. C'est du délire. Գիտեք արդեն զառանցանքի ոլորտից է երբ ասում են որ ճանապարհային այդ պատահարի հետևանքով այստեղ հայտնված մարդու համար միակ լուծումը կալանքի տակ մնալն է։ Franchement, c'est n'importe quoi. Il y a des limites.